Հիմա ինչ վերաբերում է վեհափառի հետ հարաբերություններին, պարբերաբար հանդիպել ենք վեհափառի հետ իմ նախագահության ժամանակ։ Որևէ միտք փոխել, ինչ որ մտնել պատմությունների մեջ, ոչ թե չի եղել։ Նույնիսկ եթե մեկը ինձ ասեր, որ գալու է մի պահ, որ մենք ունենալու ենք այս պատկերը, ես կասեի, ես հոգեկան հիվանդ եմ։ Հարց տվող եմ։ Ես կասեի, հոգեկան հիվանդ է այդ մարդը։ Անիմաստ։ Իմ ժամանակ ամենից մեծ ծավալի եկեղեցաշինությունն է եղել Հայաստանում։ Եթե հիշում եք, դա հենց վեհափառի շնորհիվ ինքը կարողացել է եւ ֆինանսական ինչ-որ միջոցներ հայթայթել եւ բավական եկեղեցիներ կառուցվել այն ժամանակ։ Պարբերաբար քննարկել ենք, բայց երբեք չի եղել քննարկում, որը կարող էր փոխադարձ անվստահության ինչ-որ բան ձևավորել, մթնոլորտ, երբեք չի եղել։ Հակառակը, միշտ ասում է ինչա պետք, ինչով կարանք օգնենք։ Ես ինքս հորդորում էի, որ հա, այսքան նոր եկեղեցիները լավ է որ անում եք, բայց այն մեր պատմական եկեղեցիների վրա մի քիչ ավելի մեծ ուշադրություն դարձրեք, նաև այդ ռեստորացիայի բանի տեսանկյունից։ Այդ կարգի խոսակցություններ են եղել։ Ինձ համար մեր տարածաշրջանում փոքր երկրի համար, փոքր ժողովրդի համար ազգային ինքնությունը դա այն ցեմենտն է, որը այդ պետականությունը ամուր է պահում։ Եթե ուզում ես այդ պետականությունը քանդվի, ուրեմն ինքնությունը թուլացրու։ Սա իմ մոտ սենց աքսիոմատիկ ինչ-որ բան է, էլի մոտեցում է, եւ ես այդ մոտեցումը ունենալով չէի կարող ուրիշ կարգի հարաբերություններ ձևավորել եկեղեցու հետ։ Չի եղել որևէ տարաձայնություն։